Նոր-Նորքի թաղապետարանում 3 տեղի ունեցած ծեծկռտուքի առթիվ նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում հանրային քրեական հետապնդում է հարուցվել 4 անձի նկատմամբ մի խումբ անձանց կողմից ֆիզիկական ներգործության հատկանիշներով։ Ֆակտոր TV-ի տեղեկություններով նրանց թվում է նաև միջադեպին մասնակցած Նոր-Նորք վարչական շրջանի ղեկավար Տիգրան Տեր-Մարգարյանը։ Ծեծկռտուքը տեղի էր ունեցել ակտիվիստ բլոգեր Արթուր Չախոյանի, թաղապետի, նրա թիմակիցների և թաղապետարանի աշխատակիցների միջև։ Ակտիվիստ Արթուր Չախոյանին մեղադրանք է առաջադրվել, սակայն ոչ թե 3 Նոր-Նորքի թաղապետարանում տեղի ունեցած ծեծկռտուքի, այլ դրանից առաջ իրականացված յոգուրտով ակցիայի համար, հայտնել է նրա փաստաբան Վահե Եփրիկյանը։ Նշենք, որ Չախոյանն ու Երևանի ավագանու Մայր Հայաստան խմբակցության անդամ Մեսրոպ Մանուկյանն օրեր առաջ համատեղ տեսանյութ էին հրապարակել Նոր-Նորքի նոր վերանորոգված թիվ 105 մանկապարտեզից, ցույց տալով կատարված անորակ աշխատանքները։ Դրանից հետո Չախոյանի Նոր-Նորքի թաղապետը զանգահարել է իրեն եւ Մանուկյանին սպառնացել ու հայհոյել։ Հաջորդ օրը թաղապետարանի շենքում Չախոյանն ու Մանուկյանը բողոքի ակցիա էին իրականացրել հրապարակելով հեռախոսազանգի ձայնագրությունը, որտեղ նախ թաղապետն է հայհոյում, ապա փոխադարձ հայհոյանքներ են հնչում։ Եվ քանի որ Տիգրան Տեր-Մարգարյանն աշխատավայրում չի եղել, ակցիայի կազմակերպիչները յոգուրտ են լցրել թաղապետի լուսանկարների վրա, որոնք իրենց հետ տարել էին։ Չախոյանի խուլիգանության հոդվածով մեղադրանք է ներկայացվել հենց այս գործողության համար։ Արմավիրում ոստիկանները բռնություն են գործադրել փաստաբան Արա Ղարագյոզյանի պաշտպանյալի նկատմամբ։ Ըստ փաստաբանի տուժողը պատմել է, որ ոստիկաններն իրեն նախ բռնության են ենթարկել տանը, ապա տարել ոստիկանություն, որտեղ շարունակել են ծեծել ու բերանը փակել ինքնակպչուն ժապավենով։ Ղարագյոզյանը հրապարակել է իր պաշտպանյալի տրամադրած տեսանյութերն ու լուսանկարները, որոնցում ոչ միայն երևում են բռնության հետքերը, այլև նկարահանված է բռնություն գործադրելու տեսարանը։ Բռնության ենթարկված անձը դիմում է ներկայացրել գլխավոր դատախազություն, փաստաբանն էլ դիմել է ներքին գործերի նախարարություն եւ մարդու իրավունքների պաշտպանին, կատարվածը քննության ենթարկելու պահանջով։ Հայաստանի կողմից Եվրամիության անդամակցելու հայտ դեռևս չի ներկայացվել, երբ ստանանք կքննարկենք ազատությանը տված հարցազրույցում, այս մասին ասել է դաշինքի ընդլայնման հարցերով հանձնակատար Մարտա Կոսը։ Եվրոպացի բարձրաստիճան դիվանագետն ընդգծել է Երևանում հնչող այդ ցանկությունը ցույց է տալիս, թե որքան գրավիչ է այսօր եվրոպական ընտանիքը։ Կոսը միաժամանակ նշել է, որ նման դիմում ներկայացնելու համար Երևանը մի շարք ընթացակարգեր պետք է անցնի։ Եվրասիական տնտեսական միությունը միջազգային իրավական գործիքներ ունի իր անդամ պետությունների շահերը պաշտպանելու համար, եթե Հայաստանը խախտի միության մասին պայմանագիրը, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության ԱՊՀ երկրների առաջին դեպարտամենտի տնօրեն Միքայել Աղասանդյանը։ Նա միաժամանակ շեշտել է, Երևանը ոչ մի անգամ հրապարակավ կամ երկկողմ շփումների ընթացքում չի հայտարարել պայմանագրից դուրս գալու մտադրության մասին, հակառակը ակտիվորեն մասնակցում է միության ներսում բանակցություններին, ինչը հաստատում է նրա շահագրգռվածությունը եվրասիական ինտեգրման զարգացման հարցում։ Իրանի հյուսիս-արևելյան Ռազավի Խորասան նահանգում տեղի ունեցած երկրաշարժի հետևանքով տուժածների թիվը հասել է 29-ի, բոլորը վնասվածքները ստացել են երկրաշարժից փրկվելու փորձի ժամանակ։ Այս պահին միայն 1 մարդ է մնացել հիվանդանոցում, մյուսները դուրս են գրվել։ Ռազավի Խորասան նահանգի 5 քաղաքներում 4.8 մագնիտուդով երկրաշարժ էր գրանցվել, ցնցումները զգացվել են նաև նահանգի վարչական կենտրոն Մաշհադ քաղաքում։ Կիև եւ Վաշինգտոնի միջև կնքված ուկրաինական օգտակար հանածոների գործարքը կօգնի Միացյալ Նահանգներին փոխհատուցել այն միլիարդները, որոնք ծախսել է ավելի քան 3 տարի ռուսական ագրեսիայից պաշտպանվող երկրին աջակցելու համար։ Այս մասին հայտարարել է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը։ Նա հավելել է, Միացյալ Նահանգները նույնիսկ ավելին կստանա, քան այս օգնության համար ծախսված 350 միլիարդ դոլարը։ BBC-ի հաշվարկների համաձայն, սակայն Միացյալ Նահանգների կողմից Ուկրաինային տրամադրվող օգնության ընդհանուր գումարը շատ ավելի քիչ է, քան այն 350 միլիարդ դոլարը, որի մասին խոսում է Թրամփը։